նոր թափով իրագործենք եւ հետամուտ լինենք այն խնդիրներին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայ ժողովուրդը դրել է մեր առաջ եւ որևէ կասկած չկա, որ մենք այդ խնդիրները լուծելու ենք արդյունավետ, լուծում ենք արդյունավետ եւ հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության հաղթանակը անխուսափելի է։ Պարզվեց, իբր անխուսափելի հաղթանակ բերողը աղետաբեր կորուստներ պիտի բերեր։ Պատերազմ, պարտություն, զիջումներ, մահեր, ավերներ, հիմա էլ այնպիսի թվացյալ անհոգությամբ է իրեն պահում, ասես այդ ամենի մեղավորն ու պատասխանատուն ինքը չէ։ Տարածաշրջանը մեր ոտքերի տակ երում է, թշնամի Ադրբեջանը նախապատրաստվում է Հայաստանի դեմ հերթական լայնածավալ հարձակմանը, իսկ պարագլուխը կնոջ հետ հեծանիվ է քշում։ Սա է մոտալուտ պատերազմական երկրի թիվ մեկ իշխանավորի օրակարգը։ Ինչ է պետք անել, ճիշտ է, շուտապույտ ազատվել այդ չարիքից և բերել համարժեք իշխանության։ Վարչախմբի պարագլուխներն իրենք իրենց մեկ ամսով արձակուրդի են ուղարկել երկրի անվտանգության, պաշտպանունակության, արտաքին քաղաքականության, ներքին կյանքի, տնտեսության բոլոր հարցերը տեղն են գցել ու վայելում են արձակուրդ նոտարապերում։ Դա բոլորիս հաշվին են անում պետ բյուջեի միջոցներով։ Երկրի վարչապետը գնում է արտերկիր, որ ֆուտբոլի առաջնության եզրափակիչ է դիտի ու այնտեղ հեծանիվ քշի։ Այդ կերպ է վարվում նաև ազգային ժողովի նախագահը։ Երևանյան շոկ ու կրակին հայաստանյան հանգստավայրերի աստղաբաշխական գներին չձգող քաղաքացիներին էլ պետք է ցույց տալ այդ ամենը, որ ահա մենք կարող ենք մեր բախտը բերել, իսկ դուք ոչ։ Շարունակաբար նոր վարկեր են վերցնում, պետական պարտքը կրկնապատկվել է անցած 6 տարում, հարկերը թեր հավաքագրվում են, բյուջետային շատ ծրագրեր հետաձգվում, բայց իրենց շքեղ հանգստին ոչինչ չպետք է խանգարի։ 1 միլիարդ դրամից ավելի գումար հատկացրին պետական բարձրաստիճան պաշտոնյաներին սպասարկող 49 նոր ծառայողական մեքենա գնելու համար։ Իմաստը թանկարժեք ընդհուպ 100-ից 110 հազար դոլարի կարգի։ Պետական բյուջեի հաշվին տարեկան հարյուրավոր միլիոններ են ծախսում իրենց աշխատասենյակները բարբերաբար վերանորոգելու, թարմացնելու, կահավորելու, նոր կահույք ձեռք բերելու, գործողումների անվանտակ արտասահմանյան վոյաժների մեկնելու, պետության հաշվին աշխարհով մանգալու, ճամփորդելու, հանգստանալու, թանկարժեք հյուրանոցներից օգտվելու համար։ Երկիրը դրել են արտաքին, ավելի ճիշտ թշնամական կառավարման ներքո և հանգիստ սրտով հեծանիվ են վարում։ Հպարտության միակ աղբյուրն այն է, թե քանի կիլոմետր քշեցին այսօր։ Տարածաշրջանը վարոդի տակառի վրա է։ Հայաստանի պաշտպանական կարողությունները գնալով նվազում են։ Որևէ արտաքին քաղաքական դաշնակից չունենք, բոլորի հետ հարաբերությունները վատթարացել են, իսկ սրանք ցուցադրաբար հեծանիվ են քշում։ Հայաստանը դարձնել անդեմ, գաղափարազուրկ, անծրագիր մի տարածք, որի բնակչությանը կարելի է կերակրել կեցե հեծանիվը տխմարաբանությամբ և շարունակել մնալ իշխանության։ Կարևորը հանկարծ քաղաքացին որևէ հարց չուղի այս վարչախմբին, քանի որ իրենք որևէ պատասխան չունեն։ Զանազան ֆեստիվալներ, գինու և գարեջրի փառատոներ, ինչ կիրանց շուրնուղ կամ ներքին հանդ։ Հանրությունը չպետք է իմանա թմրամոլության և խաղամոլության աղետալի տեմպերի, սպանությունների և ինքնասպանությունների, կրիմինալ բարքերի, ամուսնալուծությունների, քայքայի ճաղանդների հետևորդների և այլ իրական ցուցանիշների մասին։ Նրան պետք է զբաղեցնել հեշտամարս աղբով։ Բոլորն էլ կարան հեծանիվ քշեն, բայց ինչ հեռախոսներով ցույց տան, որ քշում են, էդ էլ սիրուն բան չի։ Ոչ մի նախագահ, նախագահի կին, նախագահի հետ ոչ մի տեղ չի գնում ու ցուցադրական ցույց տալի, ոնց որ ժողովրդին տրակցնեն։ Չի կարելի, իրա ժողովրդին թողնայի, որ ժողովրդը ինչ վիճակում է, ամենը թանկացրել է, շատ վատ վիճակում ենք։ Ես չգիտեմ, ինձ թվում է, վարչապետը, մեր երկրի ղեկավարը, պետք է տենց մանր գործերով չզբաղվի, վերյան ավելի լուրջ հարցեր ունելու ծելու։ Հիմա Աննան է ղեկավարը, Աննայով էլ մենք լավոր չենք դրա։ Դա ինչ ուսով է, որ խանութը մտնում ես, ով է տեսե, գարի միսի 5000 դրա։ Այդ իպը այնքան փող ունես, գոնե մի կիլո կամ էլ երազով տեն ասեն միսը։ Որպես վարչապետ ինքը, ես ունեմ 8-րդ դասարանի կրթություն, բայց երևի ավելի լավ քաղաքականություն վարենք, քան ինքն է վարում։ Իր խոսույթով Ղարաբաղը, Հայաստանը եւ վերջ, եւ այդտեն շարունակ, հետեւ իր խոսքերին տեր չլինել է։ Տղամարդը երբ որ շալվար է հագնում, այսինքն պարտավոր է իր խոսքի տերը լինել։ Ինքը ինչ-որ նստել է, կարմիր գծեր հերացնել, արագաչափ հերացնել, ես ինքս վարորդ եմ, համաձայն չեմ դրանց հետ, բայց եթե խոսք ես տալիս, պետք է կադարես։ Հետև նստել ասել չէ, գիտեք ինչ, եթե ծանոթ չես այդ ֆինանսական վիճակից, ի՞նչ ես խոստում տալիս, ասա ժողովուրդ ջան, կնստենք, կնայենք ֆինանսական հնարավորը կկարգավորենք, չէ՞, ուրեմն չենք անի, խոստումներ տալը ճիշտ է։
մարդը պետք է խոստումներ չտա, աշխատանք։ Նստի աշխատի ցույց տա, ինքը իշխոր նստել է խոստումներ է տալիս, իր խոստումին է տես չի լինի։ Որպես վարչապետ ինքը պետք է մի քիչ ավելի բարձր դիրքերում լինի։ Անլուրջ մարդիկ են ոչ իրանց ճիշտ տեղում աշխատող։ Եթե հեծանի։ Վայ այն երկրին, որի թագավորը մանուկ է եւ կամ մանկամիտ։ Սակայն պարագլուխը ոչ մանուկ է եւ ոչ էլ մանկամիտ։ Նա բավականաչափ շրջահայաց է եւ իրեն մանուկ կամ մանկամիտ է ձևացնում երկրին պատուհասած ավերները քողարկելու, մարդկանց շոուներով զբաղեցնելու համար։ Պարագլուխը հրաշալի հասկանում է, որ խելագարի, մտագարի իմիջը նրան կարող է ենթադրաբար փրկել վերահաս պատասխանատվությունից։ Մինչդեռ մենք բնավ չպետք է այդ միամտությունն ունենանք, որպես թշնամի պետության կամակատար, որպես օկուպացիոն ռեժիմի պարագլուխ, նա գործում է սթափ, հաշվարկված եւ հետեւողականորեն։ Մնում է միայն կանխել ամենակուլ այս թափանիվը։ Որոշիր, հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։